Արցախ քուրակն այսօր բազմամարդ էր։ Շարունակություն խմբակցության առաջնորդ Ռաֆի Հովանեսյանը իր բնորոշմամբ մարզային հաղթարշավներ կազմակերպել Վանաձորում։ Մինչ Ռաֆի Հովանեսյանի ժամանումը հարթակից ելույթ ունեցան նրա աջակիցները, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ, շարունակություն կուսակցության ներկայացուցիչներ։ Ռաֆի Հովանեսյանը, ասեմ, մեր քաղաքական մշակույթի մի բան վերեց։ Մեր ընտրողը, մեր քաղաքացին չէր տեսել, որ նախագահ դարձող մարդը կարող է այսպես պարզ հասարակ մարդկանց ձեռք նստի, շփվի, մի կտոր հաց քիսի, օջակուլվի, առանց դիկտապաների ու առանց խոժոր հայացքի քայլի փողոցներով, չներկայանա ու իր շատագրի բարձրեք։ Շնորհակալ ենք մեր գործնեությունը։ Այստեղ են ընդունվելու բոլոր որոշումները, որոնք բխելու են մեր ժողովրդի շահերից։ Ընտրություններից հետո, ժամը 10-ից հետո, ինչ նույնիսկ զանգահարել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեր հայրենակիցը, երբ շնորհավոր է, որ Ռաֆի Հովանեսյանը 60-ից 80%-ով հաղթել է Հանրապետության գրեթե բոլոր մարզերում։ Շնորհակալություն ձեզ, որ այդ համարտը, որ մենք ունեինք ձեր նկատմամբ, դուք ոչ թե կրկնապատկեցիք, այլ տասնապատիկ վերադարձեցիք մեզ։ Ուսանողների անունից հնչեց հայտարարություն, որ չընդունելով ընտրությունների արդյունքները, նրանք պատրաստվում են երկու շաբթի օրվանից դասադուլ հայտարարել։ Մինչև որ հասկանան, որ այս ընտրությունների արդյունքները կերտվել են, այո, կերտեք վանաձորցիներ, դուք այսօր հաղթել եք, դուք փետրվարի 18-ին հաղթել եք, և կերտեք ձեր կամքը, որ մինչև հիմա հաղթական է, և բոլորով այսօր հավաքվել եք այստեղ։ Թեև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման մանրամասները շարունակության առաջնորդը ներկայացրել էր մայրաքաղաքի ազատության հրապարակում կազմակերպած երեկվա հանդիպմանը, սակայն մտավախելով, որ լորեցիները կարող են տեղյակ չլինել բուն զրույցին, նա նույնը փոխանցեց նրանց, որից ընդհանուր առմամբ պարզ դարձավ, որ իրենք համաձայնության չեն եկել, և Ռաֆի Հովանեսյանը կշարունակի իր խոսքով ասած փաստացի հաղթանակը վերածել իրավականի։ Բարևի հեղափոխություն, այսպես են կոչում իրենց հանդիպումները Ռաֆի Հովանեսյանի կողմնակիցները, և ինքն էլ վանաձորցիներին ձեռքով բարևելով մոտեցավ հարթակին։ Աշխատատեղի, զավոդի վերաբացման, վերաթարցի ճանապարհը բռնեց, ես շնորհավորում եմ ձեր և մեր բոլորի հաղթանակը։ Արցախ քուրակի շրջակայքում էին նաև իրավապահները, ովքեր ընդմիջումներով հնչեցնում էին հայտարարություն, թե հանրահավաքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն կարգազանցները կենթարկվեն պատասխանատվության։ Ռաֆի Հովանեսյանը և նրա թիմակիցները ուշացումով մեկնեցին Գյումրի։ Հրայր Հակոբյան, Կամոց Ատուրյան, Լոռլի հեռուստաընկերություն։